թվականին Ավան գյուղական ակումբին գիծ 1100 կտոր գրքով։ 2006 թվականին Երևանի քաղաքապետի եւ ավականու որոշման համաձայն գրադարանը դարձավ առանձին կառույց, ունենալով նոր տարածք 1200 քառակուսի մետր, նոր հասցե, խուձյակը 214 եւ առանձին բյուջե։ 2014 թվականի մայիսին գրադարանը հանձնվեց կապիտալ վերանորոգման։ Այժմ գրադարանը հագեցած է անհրաժեշտ կահույքով, ժամանակակից տեխնիկայով, ջեռուցման համակարգով, համացանցով, անվտանգության և հակահրդեհային համակարգով։ Գրադարանն ունի ֆեյսբուքյան էջ և էլեկտրոնային հասցե։ Գրադարանը մշտապես համալրվում է ժամանակակից և մեծ պահանջարկ ունեցող գրականությամբ։ Հատկանշական է, որ նոր գրքերի ձեռքբերման գործում հաշվի է առնվում ընթերցողների կարծիքը, և դրա շնորհիվ այդ գրքային ֆոնդը համալրվում է միայն պահանջարկ ունեցող և մշտապես ընթերցվող գրքերով։ Գրադարանը բաղկացած է 9 բաժիններից։ Գրադարանում առկա ամենահին գիրքը Կարլ Մարքսի «Կապիտալ» գիրքն է, որն այստեղ է գտնվում արդեն 51 տարի։ Ավանի թիվ 1 գրադարանը վստահաբար կարող է հպարտանալ իր ընթերցողների թվաքանակով։ Մեզ մոտ ընթերցողների հոսքը գրեթե երբեք չի դադարում։ Գրադարանը սպասարկում է տարեկան մոտավորապես 2000 ընթերցողի, իսկ հաճախումների քանակը հասնում է մինչև 20,000-ի։ Հպարտությամբ կարող ենք նշել, որ գրադարանից օգտվում են ոչ միայն Ավան համայնքի բնակիչները, այլև հարևան համայնքների բնակիչները ևս, հատկապես մեծ է ուսանողների թիվը։ Ներկայումս ամենաընթերցվողը ժամանակակից գրականությունն է, հատկապես երիտասարդության շրջանում։ Լայն պահանջարկ ունի նաև հոգեբանական մոտիվացնող գրականությունը։ Les passants, je passe mon temps à les regarder penser, leurs pas pressés dans leur corps lésés, leur passé se dévoile dans les pas sans se soucier. Que suspicieuse à l'affût, je perçois le jeu de pan, leur visage comme des masques me fait l'effet répugnant, que faire semblant, c'est dans l'air du temps. Passe, passera, la dernière restera. Passe, passera, la dernière restera. L'enfant n'est fait que de fait, le fait est que l'effet se reflète à sa capacité de prendre le fait tel qu'il est, sans se référer à un système de pensée dans sa tête. J'entends déjà, c'était l'été hier encore, le temps me surprend, semble s'accélérer, les chiffres de mon âge amènent vers ce moi rêvé. Passe, passera, la dernière restera. Passe, passera, la dernière restera. Chaque mois se joue dans des cycles différents, c'est marrant, c'est remous qui m'anime à travers tant d'un état à un autre. J'oscille inexorablement. Par les temps, je cours à l'équilibre.
l'équilibre. Chaque jugement sur les gens me donne la direction à suivre. Sur ces choses en moi à changer qui m'empêchent d'être libre. Les voix se libèrent et s'exposent dans les vitrines du monde en mouvement. Les corps qui dansent en osmose, l'histoire se confondent et s'attirent irrésistiblement. Par les temps, je cours à l'expression. Chaque émotion ressentie me donne envie d'exprimer les non-dits et que justice soit faite dans nos pauvres vies endormies. Passe, passe, passera, la dernière restera. Passe, passe, passera, la dernière restera. Գրադարանում մշտապես կազմակերպում են մշակութային միջոցառումներ, գրքերի շնորհանդեսներ, հանդիպումներ բանաստեղծների, գրողների և հոգեբանների հետ։ Գրադարանում գործում են անվճար խմբակներ երեխաների համար, օտար լեզուների ուսուցման, ասմունքի, ինչպես նաև գրքասերների ակումբը, որտեղ մեր սիրելի ընթերցողները կիսվում են իրենց ընթերցած գրքերով և կարծիքներով։ Ավանի թիվ 1 գրադարանը համագործակցում է դպրոցների, մանկապարտեզների, տարբեր հոակների և պոակների հետ։ Գրադարանի աշխատակազմը ակտիվ համագործակցում է տարբեր դպրոցների կառավարման խորհուրդների հետ։ Սա հնարավորություն է տալիս և ուսուցչին և գրադարանավարին, հատկապես ամառային արձակուրդների ընթացքում ճիշտ կազմակերպել աշակերտների արտադպրոցական կրթությունը և գրադարանը համալրել աշակերտին անհրաժեշտ ծրագրային գրքերով։ Ավանի թիվ 1 գրադարանը մշտապես գտնվում է քաղաքապետարանի և Ավան համայնքի ուշադրության և հոգացության ներքո։